Կները կարող են ներս մտնեն ես։ Հատուկ քնչական ծառայությունում վերսկսվել է Զիբիլիքս անունը ստացած գործի քննությունը։ Ելք դաշինքը անցած տարի իրավապահներին Երևանի ավագանու ընտրությունների քարոշցության վերջին օրը հանցագործության մասին հաղորդում էր ներկայացրել։ Դրան կցելով հանրապետական Տարոն Մարգարյանի նախընտրական շտաբի մոտի աղբամաններից հայտնաբերված սկանդալային փաստաթղթեր, որոնք ընդդիմադիր դաշինքի պնդմամբ վկայում են, որ հանրապետականի կողմից ընտրակաշարքի բաժանումը կրել է համակարգված և կենտրոնացված բնույթ։ Ըստ ելք մոտ 30 էջանոց այդ նյութերը իրենց մոտ հայտնվել են, երբ գործող քաղաքապետ Տարոն Մարգարյանի Կոմիտաս 56 հասցեում գտնվող ընտրական շտաբի աշխատակիցը դրանք նետել է աղբամանը։ Ընդ որում, ելքի պնդմամբ ընտրակաշարքի բաժանման գործընթացում ներգրաված են եղել նաև իրավապահները, մասնավորապես թղթերից մեկը հանրապետականի շտաբ է ուղարկվել ոստիկանության ֆաքսի համարից, որտեղ նշված են եղել ոստիկանների անուն ազգանունները, կոչում, պաշտոն և թե որը քանի ձայն է բերելու։ Զիբիլիքս անվանումը ստացած նյութերի առնչությամբ հարուցված քրեական գործը դեռ 2017-ի հուլիսին կարճվել էր հանցակազմի բացակայության պատճառաբանությամբ։ Ելքը բողոքարկել էր ՀԿՑ-ի որոշումը և այս ամսվա սկզբին Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատարանի որոշման հիման վրա դատախազի կողմից որոշում է կայացվել քրեական գործով վարույթը կարճելու որոշումը վերացնելու մասին, որն ուղարկվել է հատուկ քնչական ծառայություն քրեական գործով նախաքննություն կատարելու համար։ Ելքը դաշինքի պատգամավոր Էդմոն Մարուկյանը սպասելի էր համարում գործի վերսկսումը, քանի որ ըստ պատգամավորի քննությունը ձևական էր եղել և ապօրինի որոշում էր կայացվել։ Հատուկ քնչական ծառայության ղեկավարությունը փոխվել է, այսինքն հենց պետը, և ես հույս ունեմ, որ այլևս քաղաքական հովանավորչություն չի արվի ընտրությունների ժամանակ այն մարդկանց նկատմամբ, ովքեր զբաղված էին փող բաժանելով, մարդկանց տների գնալով։ Ես հույս ունեմ, որ և այն մարդիկ, ովքեր ոստիկանությունի Տարոն Մարգարյանի շտաբ ֆաքս էին ուղարկում տվյալների ոստիկաններից, ովքեր ընտրել Տարոն Մարգարյանի և նրանք, ովքեր թաղամասերում այդ շտաբերի աշխատողները փող էին բաժանում, այդ մարդիկ պետք է այս քրեական գործի շրջանակներում ձերբակալվեն, և դա կարող է լավ ուղեր լինել այս արտահերտ ընտրությունից առաջ, որ որևէ մեկը պատասխանատվությունից չի կարող խուսափել։ Եվ նաև կարծում եմ, այն քննիչը, որը քննել է այս գործը և փորձում է կոչել, նրա հարցը նույնպես պետք է քննարկվի։ Հատուկ քնչական ծառայության մամուլի խոսնակ Մարինա Օհանջանյանն ազատությանը փոխանցեց, հաշվի առնելով, որ նշված քրեական գործով քննությունը թերի է կատարվել և մի շարք էական նշանակություն ունեցող հանգամանքներ քննության ընթացքում չեն պարզաբանվել, ուստի նախաքննությունը վերսկսվել է և սպասվում են մեծածավալ հարցաքննություններ։ Դեռևս կասկածյալներ և մեղադրյալներ չկան, մանրամասները կներկայացվեն ավելի ուշ։ Իրավապաշտպան Արթուր Սաքունցի կարծիքով Զիբիլիքսի վերաբացումը կապված է քաղաքական փոփոխությունների հետ։ Եթե Սերժ Սարգսյանի օրոք իրավապահ մարմինները կաշկանդված էին իշխանության շահերով, ապա այժմ նրանց որևէ հրահանգ տվող չկա և իրավապահները կարող են գործել միմիայն օրենքի հիման վրա։ Թելադրանքը վերացել է, որպես այսպես։ Մինչ այս չնայած բազմաթիվ ահազանգերին եւ չես իրականացնում քննություն հանրապետական իշխանության շահերից ելնելով, որտեղ նրանց կենսական շահերը եւ արդարադատությունը ընտրական իրավունքի պաշտպանության բնագավառում տրամաբանորեն հակասում էին եւ հակադիր էին, հիմա չկա այդպիսի հակասություն, իշխանությունը շահագրգված է արդարադատության իրականացման, պաշտպանության հաստատման եւ Զիբիլիքսի կաշվածորցի վերաբացումը եւ քննության իրականացումը դա կարևոր քայլերից մեկն է։ Այս գործի շրջանակում քննվում էր նաեւ հայկական ժամանակի լրագրողներ Տիրայր Մուրադյանի եւ Տաթև Խաչատրյանի մասնագիտական գործունեությունը խոչընդոտելու միջադեպը։ Տիրայր Մուրադյանն ազատությանն ասած հանրապետական Տարոն Մարգարյանի շտաբում ընտրակաշարք բաժանելու ահազանգ էին ստացել եւ գործընկերոջ հետ այդ նպատակով այցելել էին շտաբ, որտեղ իրենց նկատմամբ շտաբի աշխատակիցները բռնություն են կիրառել։ Ասում է, հետաքրքիր է, թե հատուկ քնչական ծառայությունը իրավական ինչ հիմքեր է գտնելու, որպեսի հերքի իր նախորդ իրավական գնահատականը։ Երբ որ մենք մտել ենք ընտրական շտաբ, այդ ընտրական շտաբում իրենց պնդման տեղի չի ունեցել քարոշչական ինչ-որ աշխատանք, իրենց շտաբում իրենց առօրյա աշխատանքն է եղել, որը լուսաբանելու իրավունք մենք չենք ունեցել, և երբ որ մենք գտնվել ենք իրենց տարածքի մեջ, ներսում, ու մեզ ասել են, որ սա մասնավոր տարածքը դուրս եկեք, այդ ժամանակ, այդ պահից մենք պետք է արագ լքեինք այդ տարածքը, իսկ ոչինչ, որ օրինակ իրենք այդտեղ բռնություն են գործադրում։ Հիմա ենթադրենք տեղեկությունը, որ կաշարք են բաժանում, մտել ես այդ տարածք, այդ տարածքում նկարահանում ես իրականացնում ու այնպիսի միջադեպա լինում, որ չգիտեմ, մարմնական ծանր վրացվածքներ է ստանում այդ դեպքում լրագրողը, արդյոք դա արդեն իրավաչափ է։ Եթե մասնավոր տարածքին մենք մտքով դե
մեզ ինչ են բռնության հեռացնում, եթե կարող են զանգարան ոստիկանություն, որ դիմացի մայթում է 20 մետր հեռու, ու ոստիկանները կան և կատարան։ Լրագրողը կարծում է այս անգամ գործի արդար քննություն կկատարվի։